Բանակային շաբաթն ամփոփելու ժամանակն է բարի երեկո։ Թողարկման մեջ տեղ գտած գլխավոր թեմաների մասին նախ համառոտ։ Ռեպորտաժ Հանրապետության հյուսիսարևելյան սահմանից մարտական հերթապահությունը շարունակվում է բնականոն հունով, բարձր զգոնությամբ ու առանց միջադեպերի։ Գինեսի բազմակի ռեկորդակիրները, Զինուժը պատմում է առաջին հայացքից անհավանական թվացող, բայց իրական ու ապշեցնող ուժային հնարքների վարպետ Սաքունց եղբայրների մասին։ Պատմություն կերտողները, ինչպես են կասեցրել թշնամու գրողներն ու միասնաբար գործել նույնիսկ ամենաբարդ իրավիճակներում, հերթական հերոսապատումը ներքին թաղավարտ կարմիր շուկա բնագծի պաշտպանության համար աննահանջ կռիվ տված անձնակազմի մասին է։ Եվ հավերժ փառք անմահ հերոսին, պատիվ ունենք ներկայացնելու արցախյան վերջին պատերազմի ամենահիշարժան դրվագներից մեկից հայտնի դարձած փոխգնդապետ Հակոբյանի սխրանքն ու նվիրումը։ Եվ այսպես, ինչպես արդեն հայտնի է, առաջնագծի տարբերողություններով հակառակորդի սադրիչ գործողությունների, մասնավորապես մեր պաշտպանության բնագծեր ներթափանցելու փորձերը վերջերս հաճախակիացել են։ Սա առաջին հերթին ենթադրում է, որ սահմանին ցանկացած պահի հնարավոր է ցանկացած զարգացում։ Ուստի ուժեղացված զգոնությամբ շուրջօրյա ծառայությունը դիրքերում պարզապես այլընտրանք չունի։ Մեր դիրքապահները սահմանի երկայնքով շարունակում են մարտական հերթապահությունը, տեսահսկման թիրախում պահելով հակառակորդի հնարավոր շարժերն ու գործողությունները։ Այս ամենին զուգահեռ տղաները նաև ամրացնում են խրամատային ենթակառուցվածքները, անհրաժեշտության դեպքում մարտական խնդիրն արագ, աննկատ ու անվտանգ կատարելու համար։ Մինչև մարտական դիրք ձգվող ճանապարհի երկայնքով հեռվից պարբերաբար նկատելի են մեր բնակավայրերը։ Սա առաջնագծում շուրջօրյա զգոն ծառայության կարևոր հրամայականն է, որը շատերի համար հենց առաջին ու գլխավոր խթանն է պայմանագրային ծառայության անցնելու ու հայրենիքի սահմանն անառիկ պահելու համար։ Մարտական իրադրությունը ամփոփող է։ Հենակ էտի ավակ լեցենացալն է։ Շատ հպարտ եմ, որ պահում եմ առաջնագիծը, ընդ որում մեր թիկունքում են գտնվում մեր գյուղերը։ Ես պարտավոր եմ և պարտավորություն ունեմ պահպանել մեր պետական սահմանը։ Իմ մեջ կհետևում ես պայդությամբ իմ տանիքնականաց, ինչպես նաև իմ ընկերները և աղբայրները, ու այդ ամեն ինչը ինձ պարտավորեցնում է, որպեսզի պատվով կատարենք մեր մարտական խնդիրը։ Ընդամենը ամիսներ առաջ ժամկետային ծառայությունն ավարտած այս տղաները կրկին բանակի շարքերում են առաջնագծում, մասնակցել են նաև արցախյան վերջին պատերազմին ու հիմա էլ մարտական նույն ոգով ծառայում են Հանրապետության հյուսիսարևելյան սահմանին։ Ծառայությունը ընդանում է շատ բարձր զգոնությամբ, անձնակազմը շատ մարտունակ է, պատրաստ է իր առջև դրված խնդիրները կատարել մինչև վերջ, քանի որ քաշ գիտակցում ենք մեր թշնամին ով է և ինչ սադրանքների է ընդունակ։ Կսես սերժանտ, հակառակորդի կողմից հրադադարի ռեժիմի խախտում չեմ արձանագրել, մարտական իրադրությունը ամփոփող է դիտորդ Շարքային Դանելյան։ Փոխարինը։ Մարտական հերթապահությունը շարունակվում է սահմանված կարգով, բնականոն հունով ու առանց միջադեպերի։ Հենակետի անձնակազմի վստահեցումն է, առաջնագծի այս ուղությամբ հրադադարի խախտումներ չեն արձանագրվել, սակայն այս փաստը ոչ թե հանգստություն, այլ բազմապատիկ զգոնությամբ ուղեկցվող ծառայություն է ենթադրում, որի անբաժան մասն են կազմում նաև ուսումնական վարժանքները։ Հենակետ, Տագնա, հակառակորդի բացահայտ հարձակում։ Նպատակն իհարկե ամփոփող է, անհրաժեշտության դեպքում արագ ու հմտորեն կանխել մեր պաշտպանության բնագից հակառակորդի ներթափանցման փորձերը։ Սերժանտ Սարգսյանը պատրաստ է մարտի։ Այս պահին լարված չի, կարելի ասած։ Մենք մեր առօրյա ծառայությունը կատարում ենք։ Հենակետում ամեն օր կատարվում է հրանգավորում, անընդհատ հիշեցվում է անվտանգության կանոնների վերաբերյալ, տեսադիտարկման սարքեր ունենք, ինչպես նաև գիշերային սարքեր ունենք։ Համակարգչի էկրանին տեսադիտարկման սարքերի արձանագրած պատկերն է սահմանային զարգացումների վերաբերյալ։ Իհարկե անվտանգության կանոններից ելնելով ամեն ինչ չէ, որ կարելի է ցուցադրել, սակայն սահմանից այն կողմ տեղի ունեցող ցանկացած շարժ դիտորդները նկատում են գրանցում դիտարկման մատյաններում ու այդ մասին պարբերաբար զեկուցում վերադասին։ Սարգսյան, հակառակորդի կողմից ի՞նչ շարժ կմնա։ Շարժ չկա հակառակորդի կողմից, ցանկով դիտարկման ունեմ, ոչ մի շարժ չի նկատվում։ Դիրքային ծառայության անվտանգ ու անշեղ ընթացքն ամբողջացնում են նաև ինժեներական ու ամրաշինական կուռ անվտանգ ենթակառուցվածքները, անհրաժեշտ թաքստոցները, ծուղակներն ու ծածկաճեղքերը։ Ցանկացած շինություններ, մեր դիրքի անհրաժեշտ շինություններ կառուցվում են մեր կողմից,
Եվ ամեն ինչ անում ենք, որ դիրքերը լինեն ավելի ամուր, ավելի հարմարավետ մեր զինվորների ծառայության համար։ Մարտական հերթապահությունը ընդնանում է կազմակերպված համաձայն հաստատված ժամանակացույցի, անվտանգության կանոնները պահպանելով սուրաճկով ու աչալրջության բարձր աստիճանով։ Իրադրությունն ամփոփող է, իրավիճակը վերահսկելի, հերթափոխը շարունակելի։ Հովանես Պարաշյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։ Աննահանջ պայքար թշնամու գրողների կասեցում և նույնիսկ շրջափակման մեջ հայտնվելուց հետո ճիշտ մարտավարություն և մարտի ընթացքի հաջող բեկում։ Սա ամփոփ պատմությունն է ներքին թաղավարտ կարմիր շուկաբնակավայրերի պաշտպանության համար մղված թեժ մարտերի։ Շարունակելով 44-օրյա պատերազմի հերոսապատումների շարքը, ներկայացնում ենք այն գումարտակի տղաներին, որոնց անկոտրում ոգու ու միասնական գործողությունների արդյունքում հաջողվեց ձախողել թշնամու գերնպատակը և անառիկ պահել ռազմավարական առումով չափազանց կարևոր ներքին թաղավարտ կարմիր շուկա բնակիցը։ Արցախի Մարտունու շրջանի թաղավարտ գյուղի վերին հատվածը հակառակորդի վերահսկողության ներքո է։ Ներքին թաղավարտ կարմիր շուկա բնակավայրերը պաշտպանության բանակի։ Այստեղով է անցնում Շուշին, Ստեփանակերտն ու Մարտունու շրջանը միմյանց կապող կարևորագույն ճանապարհը։ Վերահսկողությունը զիջել այդ ճանապարհի նկատմամբ նշանակում է հակառակորդին հնարավորություն տալ հեշտությամբ հասնել ու գրավել Ստեփանակերտն ու Շուշին։ Գումարտակը, որը կրվի օրերի ինստանսնեց այս բնակցի պաշտպանությունը, գիտակցում էր իր առաքելության կենսական ու առասկային նշանակությունն Արցախի համար։ Ուստի ներքին թաղավարտ կարմիր շուկա բնակիցը պաշտպանելու համար մեր տղաները հաղթական պայքար են մղում։ Հայ ռազմի տարեկրությունում մի նոր հերոսապատում կերտելով։ Մեր գործողությունների արդյունքում կանխվել է հակառակորդի շարժը դեպի Սեփանակերտ Շուշի ուղությամբ, հակառակորդը դրա պատճառով ունեցել է մեծ դժվարություն և գնացել է Սարի վերևով, էլ չի իջել ճանապարհ։ Դա ամենակարևոր բանն է այդ օրերին եղել, որ մենք իմացել ենք ինչ ուզում ինքը մեզանից, մենք ինչի պատրաստ լինենք։ Փոխգնդապետ Կարապետյանը Թալիշի երկրորդ գումարտակի հրամանատարն է եղել։ Հոկտեմբերի 22-ին է նա իր զորքով տեղափոխվել այս բնակից ու հենց առաջին վայրկյանից անսպասելիորեն հայտնվել թշնամու զանգվածային հրետակոծության տակ։ Դիվիզիայի հրամանատարի հետ տեղանքը ընտրում ենք, որտեղ պետք է անցնենք պաշտպանության։ Միանգամից հարձակվում են իմ գումարտակի վրա անտառից։ Մենք սարի տակն ենք, իրանք սարի վրայից։ Իրանք չգիտեն, որ մենք ընդեղ ենք, մենք էլ չգիտենք, որ իրանք են ընդեղ։ Տեղանքին դեռևս ոչ լիարժեք ծանոթ ու կրակի տակ գտնվող զորախմբին օգնության է հասնում մկրտիչը, որն իր 4 դիպուկահարների հետ այդ ընթացքում դիրքավորված էր բնագծին մոտ անտառներում։ Շեղելով թշնամու ուշադրությունը, դասակն անկանոն կրակահերթով հակառակորդի մոլորության մեջ է գցում ձախողում նրա հարցակումը, վիրավորներ տալով փրկում գումարտակի անձնակազմը։ Մկոն 4-ը վիրավորին մենակով հակառակորդի դիպուկահարի կրակի տակ հրաշքով։ Իր առաջին սխրատքը, որ ինքը կատարել է, ես տեսել եմ ու ուզել եմ, այդ եղել է ինքը, որ իր կյանքը վտանգելով 4 վիրավորին միջաստում է հասնում է մեզ։ 4 վիրավորից մեկը լինում է Նարեկը։ Նարեկը իր վիրավոր վիճակով ամենածանր վիրավորներից եղել է ինքը, 3 հատ գնդակայան կպել, ես իհարկե որ հանում եմ կրակի գոտուց, ինքը առաջանում է դեպի գյուղ օգնության հետևից։ Ներքին թաղավարտ կարմիր շուկա բնակցում ընթացող առաջին թեժ մարտի ընթացքում Նարեկին հաջողվում է թշնամու 3 դիպուկահար ոչնչացնել։ Գումարտակի հրամանատարից սկսած մինչև վերջի կամավոր եկածը, ասենց ասած, մասնակցել են ու արել են խնդիրը։ Առաջին ծանր մարտից անմիջապես հետո գումարտակն իր տեղակայման վայրերն է ընտրում՝ խիտ անտառների, ծառերի ու թփուտների մեջ նպաստավոր դիրքեր ամրացնում ու ամբողջ ծավալով պաշտպանության ասնում։ Այդ ընթացքում հակառակորդն էլ բարձունքում սարերի գլխին է իր դիրքերն ամրապնդում։ Այս դիմացի սարը թուրքերին արդեն ծորով։ Թեև թուրք-ադրբեջանական ահաբեկչական զորքերի դիրքերը մեր նկատմամբ անհամեմատ բարենպաստ էին, բայց փոխգնդապետի հրամանատարությամբ գործող գումարտակին հաջողվում է կասեցնել թշնամու բոլոր գրոհները։ Շատ մեծ ուժով արձակում են մեր վրա, հենց հրետանուն առաջինը, միանգամից արդեն հաշվարկած կոորդինատներով կիրառում ենք իրանց վրա,
ու մտնում ենք մարտի մեջ։ Այդ օրը իրանք գալիս են շատ զոհերը վիրավորներ անտառում, հետ են քաշվում։ Մեր վրա ընդհանուր եկել են 11 անգամ։ 11 անգամ գրոհել են ինձ մարտակի վրա ու ոչ մի ես ընդհանրապես մենք ունեցել ենք 8 զոհ այդ օրերին ու 22 վիրավոր։ Լսում եի, որ մարտական խնդիր են կատարում, թշնամի են ոչնչացնում եւ այլ եւ այլ եւ այլ, ու ես կապ եմ տալիս մի հատ, ասում եմ, կարամ ես էլ միանամ ձեզ։ Ու ինձի ասում է, եղբայր, դու շուտ պետք է միացած լինեիր մեզ։ Էդգարն էլ կամավորականների ջոկատով է օգնության հասել գումարտակին, պատերազմի օրերին Գերմանիայից է վերադարձել հայրենիք, թեժ ճակատներում է կռվել, վերջինն այս բնակիցն է եղել, որտեղ սպայի, զինվորի, կամավորի ու գյուղացու միասնական պայքարի, անկոտրում ոգու ու ներդաշնակ գործողությունների արդյունքում հաջողվել է ձախողել թշնամու գերնպատակը, կյանքի գնով պահել ճանապարհը, որին ամեն կերպ փորձում էր տիրանալ հակառակորդը։ Իրանք արխային ընկած գալիս էին, բայց մերոնք արխային ընկած խփում էին։ Թեկուզ ունեցել ենք զոհեր, բայց այդ դիրքը եղել է պաշտպանված։ Զորքը կանգնած է եղել ոչ մի սանցիմ հետ սկզբունքով, որտեվ դա արդեն պատվի հարց էր, որտեվ մենք գիտենք, դա կարևոր տեղանք է։ Պատմում են, որ այս բնակցում հիմնականում սիրիացի ահավեկիչներն էին հարձակվում։ Գալիս էին իրար հերթ չտալով, խիտ խմբերով, բաց դաշտում մենամարտի մեջ մտնում ու կորուստներ տալով նահանջում։ Ասում են, այդտեղ մեր զորքի ամենավստահելի դաշնակիցը անտառներն էին։ Անտառները այնքան խիտ են եղել, որ շատ մոտիկ են եղել դաշտում։ Շատ մոտիկ են, որ իրար տենալով են գնա, այսինքն իրար է գորալով ա եղել մարտերը ընթացել։ Հակառակորդի դեմ աննահանջ պայքարում գումարտակը նաև հուսահատության ու անորոշության պահեր է ապրել։ Մի դրվագում առավելությունը թշնամու կողմն է եղել։ Մեր զինվորները շրջափակման մեջ են հայտնվել, բայց ճիշտ մարտավարության ու յուրաքանչյուրի անznազող կրվի շնորհիվ նորից հաջողել են բեկել մարտի ընթացքը։ Այն բան արդեն այդ խմբերը ամեն կոմիկ սարերից արդեն գրողում են մեր վրա, արդեն կալցոյի մեջ ենք, հավաքում եմ սպաներին, նստում ենք, նայում ենք իրար աչքերի, ասում չեմ ասում, նահանջանենք, ոչ մի բան ասում, ձեզ չեմ ասում։ Հիմա որոշում ենք սաղով, մեզանից կախված է շատ տղաների, որ շատ հարցեր։ Ասում եմ, ինչ ուզում ես, տենց էլ բդյանենք Կամբար ջան, ասում դա ես ուզում եմ մնանք, ասում դա դու ուզում ես, սաղով ասել ուզում ենք մնանք։ Ամենաուրեսական այդ պահին էլ, երբ ճգվում է շարունակել պաշտպանությունը, մեր զորքի հաջողությունների նպաստում է նաև թյուրիմացության մեջ ընկած թշնամու ինքնավոչնչացումը։ Կրակ եմ ուզում հրետանուց, որ կրակեն, կրակեն, այսինչ տեղին կրակեն, չի ստասում, ինքը նենց անսովոր տեղ, ասենց սարա ու հետևը ասենց ձորոտ տեղը, ու իրան սմերջը, երկու հատ, նենց ա խփում է իրանց վրա, այ դա հիշում ես այդ օրը, որ սաղ կապով ապրի կրակող իրանք էին կրակում իրանց վրա։ Ուղիղ մեկ ամիս գումարտակը անսասան կանգնած է եղել իր բնակցում, ոչ ոք չի լքել իր խրամատն ու դիրքը, կրվել են մեկը մյուսի համար սկզբունքով, փրկել ու պաշտպանել իրար հակառակորդի կրակի տակ։ Այդ անձնազոհ մարդիկներից մեկն էլ մկրտիչն է, որը կամավոր էր ռազմաճակատում, բայց կռվի ընթացքում դարձավ բանակի սպա։ Հետախուզից մինչև դիպուկահար մարտերի ընթացքում իր բոլոր ունակություններն է ներդրել մկրտիչը։ Հրամանատարն է մտաբերում, թե ինչ գերմարտկային ջանքեր են գործադրում անտառում վիրավորված ու գիտակցությունը կորցրած մարտական ընկերոջը գտնելու ու փրկելու համար։ Խնդիր եմ դնում, որ ինչ գնով ուզում անի, պետք է գտնենք։ Դե անտառները անդ այնքան խիտ է, որ չես կարա իմանաս որ մասն է։ Ժամ ու կես չարչարվելուց հետո մկոն գտնում եմ Մյուշոյին, կապատալի հրամանատար գցել եմ։ Բժիշկ կնա, ես քինամ ճերումը սպասիմ, տեսնամ ապսեր կամ բրծնե փցանա փիսոն։ Խաչիկն էլ գումարտակի բուժակն է եղել, զինվորների հետ հավասար պայքարել է, ընդ որում երկու ճակատով, զինվորի ու բժշկի։ Ոչ մի վարքյան չի հապաղել, հասել է բոլոր վիրավորներին, նրանց օգնություն ցույց տվել հենց կրվի ընթացքում փամփուշտների տարափի տակ։ Ես չէի կարա ոչ մի դեպքում վիրավոր թողել մարտի դաշտում։ Դա ոնց որ պարտադիր պրինցիպ է եղել մեջ, որ պիտի ինչ սիտուացում է լինի, ինչ ձև է լինի, ես պիտի վիրավորներին հանեմ։ Ասում են, բնակիցը հաջողվեց պաշտպանել շնորհիվ հրամանատարից մինչև ենթասպա, շարքային ու կամավոր, վարորդ ու բուժակ, արդյունավետ, միմյանց լրացնող ու փոխկապակցված գործողությունների։ Արցախի հերոս Արարատ Մելքումյանի հրամանատարությամբ էլ օգնական ուժերը թիկունքից նպաստեցին հաջողության ժամը մոտեցնելուն։ Մի ամիս իմ զինվորը խրամատույց դուրս չի եկել ու չի տրտնջացել։ Ու մենակ սենց ես իրանց աշկերի մեջ տեսել եմ, որ հայրուցա սիրտ տղաներ են, որ իրանք ասենք մենակ առաջ գնալու մասին են մտածել։ Այս կռիվը կամքի կռիվ էր, ու ով ուներ կամք,
այդ կամքը հաղթեց։ Փալիշի երկրորդ գումարտակը ուներ կամք, որը որ կարա գրվի դասագրքերի մեջ։ Ես կուզենամ իմ երեխեքը, իմ ապագա սերունդները դաստիարակվեն դրանով։ Ներքին թաղավարտ Կարմիր շուկա բնակեցի պաշտպանությունը ևս մեկ վկայությունն է, որ հայ զինվորն ու սպան անպարտելի են ու հաղթական, երբ հստակ գիտեն անելիքն ու մարտական խնդիրը, երբ միասնական են ու միաբանված, երբ հրաման ունեն կյանքի գնով պաշտպանել հայրենի բնակիցը։ Լաուրա Մամյան, Արշակ Խաչատուրյան, Մնացական Եփրիկյան, Զինուշ։ Հայրենիքի պաշտպանության համար անզնուրած պայքարի նետված հայորդիներից մեկն էլ հրետանային մարտկոցի հրամանատար կապիտան Միհրան Մհերյանն է։ Թե ինչպես են գործել հրետանավորները Արցախյան վերջին պատերազմում, պատմել ենք բազմիցս, ներկայացնելով նրանց քաջագործությունները, հակառակորդի թիրախները գերճշգրիտ խոցելու երբեմն անհավանական թվացող գրքային կանոններից դուրս, բայց իրական ու ապշեցնող փաստերը։ Կապիտան Մհերյանի մարտկոցը նույնպես գործել է վարպետորեն, շարքից անելով հակառակորդի մեծ թվով անձնակազմ, տեխնիկա և հրետանային օբյեկտներ։ 44-օրյա պատերազմի օրերին առաջնագծում ցուցաբերած բացառիկ արիության համար զորամասի հրամանատար գնդապետ Գարեգին Պողոսյանը Հանրապետության նախագահի հրամանագրով պարգևատրվեց հայրենիքի շքանշանով։ Ստացավ ազգային հերոսի բարձրագույն կոչում։ Հրամանատարն իր բազմաթիվ հարցազրույցներում շեշտել է, որ սա անձնական պարգև չէ, սա իր ողջ անձնակազմի ձեռքբերումն է։ Միհրանն էլ ասում է, թե մարտական խնդրի ելքը միշտ բարեհաջող էր, որովհետև հրամանատարական կետում գնդապետ Պողոսյանն էր։ Սրանք մեկը մյուսին ուղված գնահատականներ չեն միայն, թերևս հենց այսպես է սահմանվում հայրենիքի պաշտպանության համար անձնուրաց պայքարի նետված հայ զինվորի նվիրումը, անկախ կոչումներից ու զբաղեցրած պաշտոններից, պարզապես յուրաքանչյուրն իր տեղում իր հերթին արել է անհավանականը։ Կապիտան Մհերյանը հենց գնդապետ Պողոսյանի հրամանատարությամբ գործող զորամասում էր ծառայում, երբ սկսվեց պատերազմը։ Մեր զորամասը պատրաստում էր ռազմական գլխավոր ռազմական տեղեկության քննությունների, հենց ամսի 27-ին սկսում է ռազմական տեղեկության քննությունները, ու առավոտյան արդեն պայթյուններից պարզ եղավ, որ ինչ-որ բանը ինչի, ավելի ճիշտ արդեն հասկացանք, որ պատերազմը էլի սկսվել։ Այսօր, երբ փորձում ես պատերազմի առանձին դրվագներն ամբողջացնել մեկ համապատկերում, ամեն բան ավելի պատկերավոր է դառնում։ Առանձին պատմություններ, որ մեկ ամբողջի մեջ զինվորից մինչև հրամանատար անձնուրաց պայքարի չտեսնված ու չլսված, երբևէ չգերազանցված դրսևորումներ են։ Որոշումներ եմ ընդունել մարտի ժամանակ, որ հետո ցույց է տվել, որ ճիշտ որոշումներ եմ ընդունել։ Հիմնականը այդ է եղել ու իմ կատարած քայլերի հետևանքով կորուստներ չեմ ունեցել։ Ամենակարևորը այդ է ու հետագա քայլերս ճիշտ են եղել մարտի դաշտում։ Ջրական ապահադրութ իր ենթակա անձնակազմի հետ հրետանային մարտկոցի հրամանատար կապիտան Միհրան Մհերյանը մշտապես պատերազմի ամենաթեժ կետերում էր, ծանր էին մարտերը, բայց ամեն հաջորդ պահի համար ուժ էր տալիս զինվորը, շարքային զինվորը, որ ամեն վարկյան ինքն իրեն էր գերազանցում, իրենից քո սպասելիքներն էր գերազանցում, մեր զինվորն իսկապես հաղթում էր ամեն արկն արձակելու հետ։ Համախմբված են գործել ամեն ինչում, ես չեմ նկատել, որ այդ զինվորը նորակոչի կա, մի ամսվա կամ երկու ամսվա ծառայող մաքսիմում եղել, անձնուրաց կռվել են, ժամանակ ա եղել ցեխին, անձրևին, արագ-արագ պետք ա եղել համազարգներ ենք տվել, կրակել ենք, իրար հետևից, չգիտեմ, հոգնել, այտենց հասկացողություն չկար, գիշերներն էլ իրա բարդություն ուներ, ճիշտ է, ասենք հրետանային կրակը տենց շատ չկար, դատարում էր, հանգստանում էին, բայց դիվերսիայի վտանգը կար, որ ես որպես, չգիտեմ, պատասխանատու մարդ չեմ կարացել մի ժամ հանգստանալ։ Միհրանն այսօր հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում է, հետաքրքրվում եմ, թե ինչ փուլում է բուժումը, երբ է սպասվում հաջորդ վիրահատությունը։ Իսկ ինքը կարծես չի էլ լսում հարցերս, ինքն է ինձ հարցնում, գիտեք ինչի համար եմ ափսոսում։ Շատ կարճ եմ պատերազմին մասնակցել, իմ համար 11 օրը շատ կարճ է, էլի ես մենակ դրա համար եմ ափսոսում, որ 11 օր եմ պատերազմին մասնակցել։ Միհրանը վիրավորվել է Հադրութում հակառակորդի հերթական թիրախները խոցելու ընթացքում,
Կատարելով մարտական խնդիրը շարքից հանել է հակառակորդի մեծ թվով անձնակազմ, տեխնիկա եւ հրետանային օբյեկտներ։ Պարգևատրվել է մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով։ Վստահեցնում է, որ այս շքանշանը ոչ թե արդեն արածի ամփոփումն է, այլ դեռ անելիքի կիսատ նավարտին հասցնելու ազդակը։ Վիրավորվել եմ հոկտեմբերի 7-ին մարտական խնդիր կատարելու ժամանակ Հադրութում։ Ես ճիշտ եմ մտածում, որ հակառակորդը մարտական կուտակումների ժամանակ հնարավոր է, որ ատեսելով հարվածները հասցնի, բայց չի պատկերացնում, որ կարա մենակ ես եմ խրամատում ու մենակ իմ համար, ասենք, հրթիռ օգտագործեն կամ ինչ-որ խփեն կամ այնտեղ Վանաստան։ Մենակ եմ եղել խրամատում մարտական խնդիր կատարելու ժամանակ, չեմ ձեն չեմ լսել, ատեսեի հարվածը տենցա ձեն չես լսում, ուղղակի պատյուն անում ու վերջ։ Լիարժեք ապաքինվելուց հետո որոշել է կրկին շարքի վերադառնալու։ 11 տարի ծառայել եմ այդ համակարգում, բանակում, հոգեհարազատ միջավայրա։ Ասենք ինձ թվում է ուղիշ բնակավարում ինձ չեմ տենում ու երևի վերականգնվելուց հետո վերադառնամ ծառայության։ Իշխանի առողջական հնարավորություններ են ներել։ Նրա ղեկավարած ստորաբաժանումներն աչքի են ընկել ոչ միայն մարտական պատրաստվածությամբ, այլև խիստ ներկայանալի են եղել օրինակելի ամեն ինչում։ Եվ պատահական չէր, որ 2016-ին զորահանդեսին հրետանային շարասյունը ներկայացնելու պատիվը Միհրան Մհերյանին էր վստահվել։ Հարցնում եմ, խաղաղությունից առավել էլ ինչ կարող է երազել մարդը։ Միհրանն հայտնի տողերն է մտաբերում. խաղաղություն երազողը պետք է նախ պատերազմելու պատրաստ լինի։ Թող հայոց բանակ նոր առաջ ապաքինված, վերազինված զորահանդեսի կանգնի Հանրապետության հրապարակում։ Նաիրա Համբարձումյան, Աշակ Խաչատուրյան, Զինուշ։ Այլ թեմաների մասին. Գինեսի բազմակի ռեկորդակիր Սաքունց եղբայրները հերթական նվաճումն են արձանագրել։ Սպորտում բազմաթիվ հաջողությունների հասած տղաներ նորեր առաջ դարձյալ զարմացրել են իրենց ֆիզիկական բացառիկ կարողություններով։ Ժամկետային զինծառայության մեջ գտնվող Արթուր Սաքունցը 18 տոննա կշռող ավտոմեքենան ատամներով բռնած ճոպանով մի քանի մետր տեղաշարժել է։ Արթուրի ավագ եղբայրն էլ ապրիլյան քարոլիա մարտական գործողությունների մասնակից Յուրի Սաքունցն այս անգամ ճկույթով տեղաշարժել է 13 տոննա քաշ ունեցող ավտոբուսը։ Եղբայրներն իրենց հերթական հաղթանակը նվիրել են հայոց բանակին ու հայ զինվորին։ Հայաստանի Հանրապետության արծաթե և բրոնզե մեդալակիր եմ, աշխարհի առաջնության բրոնզե մեդալակիր, Գինեսի քառակի ռեկորդակիր, Հայաստանի տասակի ռեկորդակիր։ Ժամկետային զինծառայող շարքային Սաքունցի մարզական հաջողությունների և համաշխարհային բազմակի ռեկորդների շարքն այսքանով չի ավարտվում։ Բացառիկ ֆիզիկական կարողություններով ոշտված սամբոյ երիտասարդների առաջնության հաղթող Արթուրը պատրաստվում է Գինեսի նոր ռեկորդ սահմանել։ Մինչ այդ մի քանի բառով նախորդ արդյունքների մասին։ Երկու մատով քաշել եմ 61 տոննա քաշ ունեցող գնացքը, մեկ ձեռքով քաշել եմ 122 տոննա քաշ ունեցող գնացքը, ատամներով քաշել եմ 12 տոննա քաշ ունեցող ավտոբուսը և իմ ռեկորդը ես գերազանցել եմ, ատամներով քաշել եմ 14.5 տոննա քաշ ունեցող պիկապը և ավտոբուսը։ Նոր ռեկորդի մեկնարկից առաջ նախավարժանքները պարտադիր են։ Արթուրը պատրաստվում է բարելավել սեփական արդյունքը։ Ատամներով բռնած ճոպաններով տեղաշարժելու է մեկը մյուսին ամրակցված ավտոմեքենաների շարասյունը, ընդհանուր քաշը 18 տոննա։ Տրամադրությունը ամենակարևորը մարտական, շատ բարձր։ Պատրաստվում եմ իմ ուժը ներդնեմ այս ռեկորդին և անենք աստվածաջողությամբ ստացվի բարձր տրամադրությամբ սկսենք բարձր տրամադրությամբ էլ ավարտենք։ Զինակից ընկերների ու հրամանատարության ոգևորող կոչերով էլ տրվում է Գինեսյան նոր ռեկորդի մեկնարկը։ Առաջադրանքը հաջողությամբ կատարված է։ Արթուրին շտապում են շնորհավորել սպաները, ընկերներն ու հարազատները։ Ապրես, ուժդ տեղը միշտ զինվոր, մալադես։ Ստացվեց ինձ մոտ քաշել 10 մետր, տեսանյութը ուղարկվելու է Գինեսի հանձնաժողով և մեկ ամիս ժամանակահատվածում արդեն պատասխանը կգա որպես նոր Գինեսի ռեկորդ։
Արթուրի սպորտային ու գինեսյան հաջողություններում կարևոր ներդրում ունի ավակի եղբայրը։ Յուրին նույնպես գինեսի ռեկորդակիր է։ Ուժային եռամարտի Եվրոպայի գավաթակիր, աշխարհի կրկնակի և ըմշամարտի Հայաստանի չեմպիոն։ Տաղանդը 1% մարդ ընտրվում, մնացածը 99% աշխատանքի, քրտնաջան աշխատանքի շնորհիվ է։ Օրը լինում 6-7 ժամ մենակ մարզվում ենք։ Այդ աշխատասիրության արդյունքն էլ ռեկորդային նշաձողի անընդհատ բարձրացումն է։ Հայաստանի անկախության տարեդարձի արդիվ ևս մեծ թվով երկրպագուների առաջ Սաքունց եղբայրները միաժամանակ ուժային մի քանի ռեկորդներ էին սահմանել։ Ձերքերի վրա կանգնած ատամներով յուրին քաշել էր 4 տոննա քաշով ավտոմեքենա, երկու անգամ գերազանցելով մինչև այդ Գինեսում գրանցված ադրբեջանցի մարզիկի արդյունքը։ Սահմանեցի նոր ռեկորդ, որը նվիրեցի հայ զինվորին, որովհետև մեր զինվորը, մեր հայ զինվորը անպարտով միշտ հաղթող։ Հայ զինվորին նվիրված Յուրիի վերջին ռեկորդային արդյունքն էլ օրեր առաջ էր, առաջին հայացքից անհավատալի, բայց իրական ապշեցնող ու միաժամանակ ոգևորող։ Ճկուն մատով քաշեցի 13 տոննա քաշ ունեցող ավտոբուսը և ճկուն մատից ամրացված 10 կիլոգրամանոց կշռական։ Սաքունց եղբայրների խոսքով իրենց գլխավոր նպատակը Հայաստանի ու հայերի մասին մարզական հարթակից աշխարհին պատմելն ու ներկայացնելն է։ Ուստի շարունակելու են աշխատել համաշխարհային նոր ռեկորդներ սահմանելու ուղղությամբ։ Արթուրը զինվորական ծառայությանը զուգահեռ ազատ ժամերին անդադար ու ինտենսիվ մարզվում է, ավակ եղբայրը նույնպես։ Սաքունցները պատրաստվում են պատմական ռեկորդի։ Երեք խոսում են եղբորս հետ, արդեն եղբորս պատրաստվում է, որ 10 հատ մեքենա տեղաշարժի։ Իսկ ես հաջողությամբ, աստու հաջողությամբ ցանկանում եմ տեղաշարժել մետրոպոլիտենի մետրոն, ճկուն մատով նախապատրաստման քաշը։ Հովանես Պարաշյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։ Թողարկման այս հատվածում առաջարկում ենք ծանոթանալ ասնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք դրվագների համարոտ ու մեկ տեսաշարով։ Հունիսի 1-ին Պաշտպանության նախարարի պաշտոնակատարը և Հայաստանում Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ վարչության պետ գեներալ լեյտենանտ Ռոման Գոլուբիցկին քննարկել են հայ-ադրբեջանական սահմանային իրադրության, ինչպես նաև սահմանագոտու որոշ հատվածների ականաձերծման հետ կապված հարցեր։ Վաղարշակ Հարությունյանը և Ռոման Գոլուբիցկին շրջել են վարչության թանգարանում, ծանոթացել ռուս սահմանապահների կողմից Հայաստանի սահմանների պաշտպանության պատմության ցուցադրություններին, հարգանքի տուրք մատուցել երկու բարեկամ ժողովուրդների միասնությունը խորհրդանշող հուշարձանին։ Հունիսի 2-ին Պաշտպանական գերատեսչության ղեկավարի պաշտոնակատարն ընդունել է Հայաստանում Նիդերլանդների արտակարգ և լիազոր դեսպան Նիկոլաս Սխերմերսին։ Վաղարշակ Հարությունյանը ներկայացրել է Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած պատերազմից հետո ստեղծված դրությունը և վերջին զարգացումները։ Շնորհակալություն հայտնել դեսպանին ռազմագերիների ազատ արձակման պահանջով Նիդերլանդների կառավարության հայտարարությունների և ջանքերի համար, շեշտել Ադրբեջանի ոչ կարուցողական դիրքորոշումն այս խնդրում։ Հունիսի 3-ին Պաշտպանության նախարարության վարչական համալիրում անցկացվել է Հայաստանի զինված ուժերում բարեփոխումների հայեցակարգի և դրա իրականացումն ապահովող ծրագիր ժամանակացույցի մշակման միջգերատեսչական հանձնաժողովի հերթական նիստը, որի մասնակիցներին են ներկայացվել բարեփոխումների հայեցակարգի նախագիծը, առանձին ոլորտների զարգացման վերաբերյալ փորձագիտական խմբերի մշակած ծրագրերը։ Ամփոփելով աշխատանքները, Պաշտպանության նախարարի պաշտոնակատար Վաղարշակ Հարությունյանն անդրադարձել է զինված ուժերի զարգացման առաջնահերթություն հանդիսացող ուղղություններին և սահմանել հետագա աշխատանքները տերի կազմակերպման ուղենիշները։ Եվ հունիսի 4-ին տեղի է ունեցել Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական և Արմենակ Համբերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարանների շրջանավարտերի հետագա ծառայության վայրերի ընտրության վիճակահանությունը։ Ուսումնառության ընթացքում մասնագիտական անհրաժեշտ գիտելիքներ ստացած շրջանավարտները ըստ սահմանված կարգի վիճակահանության մտրել են այն զորամասերը, որտեղ անցկացնելու են սպայական ծառայության առաջիկա տարիները, համադրելով զինված ուժերի հրամանատարական կազմի շարքերը։ Շրջանավարտներին ողջունել և անվտանգ ծառայություն է մաղթել Պաշտպանության փոխնախարար Արման Սարգսյանը։ Ռազմաուսումնական հաստատությունների շրջանավարտները տոնական ակորդով հրաժեշտ են տալիս զինվորական առաջին գիտելիքներն իրենց մեջ սերմանած հարազատ կրթօջախներին։ Միաժամանակ շրջանավարտներին ճանապարհելուն զուգահեռ ուսումնական հաստատությունները պատրաստվում են ընդունել կուրսանտների նոր հերթափոխին։ Ուսումնառության առնչվող թեմաների ռազմական կրթօջախներ ընդունվելու կարգի և մանրամասների մասին մեր գործընկեր Զավեն Մաթևոսյանը զրուցել է ռազմական ավիացիոն համալսարանի պետ գեներալ-մայոր Դանիել Բալայանի հետ։ Զավեն, խնդրեմ, դուք եթերում եք։
Բարի երեկո։ Զինուժի տաղավարում այսօր իմ հյուրն է Պաշտպանության նախարարության մարշալ Արմենակ Համբերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարանի պետ գեներալ-մայոր Դանիել Բալայանը։ Բարև ձեզ, պարոն Բալայան։ Բարև ձեզ, ողջույն։ Նախ շնորհավորում եմ ձեզ, երեկ տեղի ունեցավ ավարտական կուրսի շրջանավարտների վիճակահանությունը եւ այսօր թողարկման հանդիսավոր արարողությունը։ Կխնդրեի ամփոփել անցած ուսումնական տարին։ Անցած ուսումնական տարին, չնայած որ պատերազմական իրավիճակին 44 օրյա պատերազմին մաքսիմում կատարվեց այն բոլոր ծրագրերը, ինչ որ նախատեսված էր ուսումնական ծրագրերով, հաստարեցինք ծրագրերը իրականացնել, թե տեսական, թե գործնական պարապմունքները, եւ մեր ավարտական կուրսի կուրսանները բոլորը դրական, բավականին լավ գնահատականներով հանձնեցին իրենց պետական ավարտական քննությունները, եւ տեսական, եւ գործնական, ուրեմն իրենց գործնեությամբ։ Պարոն Բալայան, պատերազմից հետո կրթական ուսումնական ծրագրերի վերանայման կարիք եղավ կամ գուցե զինվորական այլ մասնագիտությունների պատրաստման անհրաժեշտություն առաջացավ։ Ճիշտ ասած, մենք մինչև օրս բավականին լուրջ քննարկումներ ենք ընդարկում պատերազմի իրողությունների ինչ տեղի ունեցավ զորատեսակների առումով, հատկապես մենք մեր ուրեմն զորատեսակների, դա ավիացիայի, կապի և հոպի համապատասխան վարձությունների հետ միատեղ միասին գործնեություն ընդառնում է, վերելուցությունները, ամբողջական վերելուցությունները իրականացնելուց հետո արդեն իհարկե համապատասխան փոփոխություններ ուսումնական ծրագրերում արդեն կլինեն։ Պարոն գեներալ-մայոր, շուտով կմեկնարկեն նոր ընդունելությունները, ինչ է առաջարկում ռազմաավիացիոն համալսարանը և ինչ աշխատանքներ են տարվում պատանիների ու աղջիկների շրջանում զինվորական մասնագիտության հանդեպ գրավչությունն ավելացնելու համար։ Ուրեմն մենք չենք սպասել այն ժամանակահատվածին, որ հիմա արդեն սկսվում է քննությունները, ուրեմն արդեն կարելի է ուսումնական տարին սկսելով հանդերձ մեր ռազմական ուսումնական հաստատությունների անձնակազմը, թե ավիացիոն համալսարանը, թե Վազգեն Սարգսյանի անվան համալսարանինը, սկսած նոր ուսումնական տարվա, անցյալ տարվա հենց սկզբից, ուրեմն սկսել ենք մեր աշխատանքները մարզելու, ավագ դպրոցներում այցելել ենք, կարելի ասել, Հայաստանի բոլոր մարզերը և ամբողջ ցանկը ներկայացվել է ուրեմն շրջանավարտներին, որպեսզի իրենք կարողանան կողմնորոշվել։ Օգտվելով արդյունքի թվենք այդ մասնագիտությունները։ Մասնագիտությունները, եթե վերցնենք ավիացիոն համալսարանը, ապա մեր երեք ֆակուլտետները, դա ավիացիոն ֆակուլտետն է, որտեղ պատրաստում են օդաչուններ և ինժեներ-մեխանիկներ, տեխնիկական շահագործման կապի մասնագետները, հակոտային պաշտպանության մասնագետները, դիմորդների քանակը դեռ մենք վերջնական չենք ստացել ամբողջ ցանկը, բայց կասեմ, որ ոչ չէ։ Այսինքն հետաքրքրություն կա։ Չէ, հետաքրքրություն կա, որտեղ մարդիկ այն չէ, որ ասենք այս պատերազմական իրավիճակից վախեցել են կամ ինչ-որ մի բան, չէ, մարդիկ, ովքեր որ հիմնականում այդ այցերի ժամանակ, չէ, մարզեր, Երևան քաղաք եւ այցերը դեպի մեր ուրեմն համասարաններ, շփումները շատ-շատ են, շատ մեծ են, ուրեմն և մարդիկ, ովքեր որ արդեն իսկ որոշած են եղել, որ իրենց ուրեմն հետագա գործունեությունը, կյանքը պետք է կապեն ուրեմն զինված ուժերի հետ, սպայի մասնագիտության հետ, նրանք կողմնորոշված արդեն բավականին լուրջ մոտեցում են ցուցաբերում։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն գեներալ-մայոր, կհանդիպենք։ Զինվորականի մասնագիտությունն ընտրելիս մշտապես գիտակցում ես, որ ցանկացած պահի հայրենիքի հանդեպ սերն ու նվիրվածությունը կարող են վերդասվել սեփական կյանքից ու ընտանիքից։ Սա է առաջին հատկանիշը իսկական սպայի, որը հստակ գիտակցում է արեստավարժ զինվորականի մասնագիտության ուղեկցող դժվարություններն ու զրկանքները և պատվով հաղթահարում դրանք։ Հենց այս գիտակցումով ու անզնուրած նվիրումով էլ զինվորականի ուղին բռնեց փոխգնդապետ Գուրգեն Բարսեղյանը, որն արդեն 2 տասնամյակից ավելի ծառայում է հայկական զինված ուժերում։ Արցախյան վերջին պատերազմում փոխգնդապետ Բարսեղյանը մասնակցել է ջրականի թեժ մարտերին և զգալի կորուստներ պատճառել թշնամուն։ Զինվորական դառնալու որոշումը սկսվեց Արցախյան հենց գոյամարտի սկզբից։ Արցախյան ազատամարտի տարիներին, ինչպես շատ երիտասարդներ, այնպես էլ Գուրգեն Բարսեղյանը քաղաքացիական բուհն ավարտելուց հետո որոշում է իր ներդրումն ունենալ հայրենիքի պաշտպանության սրբազան գործում և ընդունվում է ռազմական համալսարան։ Այստեղ մեկամյա դասընթացը հաջողությամբ ավարտելուց հետո վճռում է կյանքը կապել հայկական զինուժի հետ։ Ավարտելով մեկամյա դասընթացները, մասնագիտությամբ ստացել եմ տանկային դասակի համատարի որակավորում, տարել եղել եմ դասակի վաշտի հրամանատար, հրամանատարի տեղակալ, այնուհետև որոշեցի շարունակեմ իմ ծառայությունը որպես դասախոս։
Դասախոս, ապա ավակ դասախոս, այժմ արդեն նաև մարտավարության ցիկլի պետ։ Հպարտանում է ռազմական համալսարանի շրջանավարտների հաջողություններով, հայրենիքի հանդեպ նրանց անձնուրաց ծառայությամբ։ Միայն այն, որ մենք տեսնում ենք զինված ուժերում մեր ավարտած սանդերը ինչպես են ծառայում, ինչպեսի սխրանքներ են կատարում, մենք արդեն տեսնում ենք մեր աշխատանքի արդյունքներ արգասիքը այդ ամենը։ Սեպտեմբերի 27-ին պատերազմի բոթը ստանալու պես փոխգնդապետը մյուս զինվորականների պես ծառայության վայրում էր։ Ռազմական համալսարանում զբաղվում էին մոբիլիզացիոն ռեսուրսի վարժանքներով և անձնակազմի պատրաստվածությամբ։ Գործնական ընթացքում եղավ մի պահ, որ մոբիլիզացիոն ռեսուրսին որպես ժամատար ղեկավարման առ պետք է սպաներ, որոնք այդ պահին չկային։ Ես կամավոր որոշում կայացեցի, որ մենք ռազմական համալսարանի որոշ սպաներ պետք է կատարենք այդ խնդիրը, եւ որպես ժամատար մեկնենք նաեւ պատերազմի դաշտ։ Եվ հոկտեմբերի 15-ին փոխգնդապետն իր ստորաբաժանումով արդեն պատերազմի ամենաթեժ կետում էր։ Ջրականում հենց առաջին օրը ոչնչացնում է թշնամու երկու տանկ և հետևակի խումբ, արդյունքում հետ է մղվում հակառակորդի հարձակումը։ Հոկտեմբերի 17-ին թշնամու հարձակումը հետ մղելիս փոխգնդապետ Բարսեղյանը ոչնչացնում է ևս երկու տանկ։ Հենց այս մարտերի ընթացքում էլ թշնամու տանկի կրակից վիրավորվում է, սակայն չի լքում մարտին դաշտը ոչնչացնելով ևս մեկ հետևակի մարտական մեքենա և թշնամու հատուկ ստորաբաժանման 3 զրահապատ մեքենա։ Կարողացել եմ տվյալ վիճակում ինձ հետ շրջապատման մեջ ընկած, որ 30 զինծառայողի դուրս բերել մարտի դաշտից դեպի ապահով բնակից, բանյոթին իստեղ տեղափոխել են հոսպիտալ, եւ մինչեւ իմ ապակիվել արդեն ռազմական գործողությունները վերջացան։ Փոխգնդապետը վստահեցնում է, ռազմիդաշտում հարենասիրության և քաջության պակաս չի եղել, հատկապես մեր երիտասարդ տղաները անմնացորդ և հերոսաբար են կատարել իրենց մարտական խնդիրները։ Մենք տեսանք այդ երիտասարդներին, որոնք և խիզախ էին, և ամուր էին, և նաև մասնագիտացված շատ լավ տիրապետում են իրանց զենքի տեսակներին, և կարողանում են մեծաթև կորուստներ պատճառել հակառակորդին։ Տիկինսոնան փոխգնդապետ Բարսեղյանի հետ 20-ամյա համատեղ կյանքի ընթացքում մշտապես գիտակցել է, որ հայրենիքի հանդեպ սերն ու նվիրվածությունը մի օր կարող է վերդասվել ամեն ինչից, բայց ասում է, երբ եկավ ճակատագրական պահը, ամեն ինչ տակնո վրա եղավ։ Նույնիսկ ամենահայրենասեր մարդու համար, երբ որ հասնում է այդ պահը, որ քո ընտանիքի ամենահարազատ մարդն է դառնում մասնակիցը, եւ ինքն է գնում, անկախ քեզանից դու հասկանում ես, որ ինչ որտեղ գուցե եւ չես ուզում, բայց միայն իր պատասխանը ինձ համար բավական, ասես դա իմ աշխատանքն է, դա իմ պարտականությունն է։ Տանշեմից արդեն ներս մտնելիս փոխգնդապետ Բարսեղյանը փորձում է աշխատանքային առօրյան թողնել ծառայության վայրում։ Ազատ ժամանակ սիրում է գյուղատնտեսությամբ և անասնաբուծությամբ զբաղվել։ Կեսկատակ կես լուրջ էլ ասում է, երբ զորացրվեմ, ինֆերմերային տնտեսությունը կհիմնեմ։ Սակայն մինչ այդ փոխգնդապետ Բարսեղյանը կարևոր առաքելություն ունի՝ կրթել մեր ապագա զինվորականներին, որոնցից ինչպես ինքն է ասում, կախված է բոլորիս հայրենիքի ապագան։ Այսօր մեր խնդիրը ոչ միայն տալ ռազմական գիտելիք, այն էլ սերմանել հայրենասիրություն, հավատ դեպի ապագան, հավատ դեպի հայրենիք, սեր դեպի հայրենիք։ Զարուհիրը Շտունի, Վոլոդիա Տերասվածատրյան, Զինուշ։ Այս պատերազմում զոհվեցին ու անմահացան մեր բանակի լավագույն սպաներից շատերը, որոնք ոչ միայն իրենց տարիների նվիրական ծառայությամբ, այլև որպես հայոց բանակի քաջարի մարտիկներ, հերոսությամբ ու սխրանքով փառավորեցին իրենց անունը։ Հայրենիքի այդ նվիրյալ ու անznազող սպաներից մեկն էլ փոխգնդապետ Արթուր Հակոբյանն էր։ Պատերազմի թեժ օրերին մեր նկարահանող խումբը վավերագրել էր Արթուր Հակոբյանի հրամանատարությամբ տեղի ունեցող մարտերը։ Փոխգնդապետ Հակոբյանը կռվի առաջին վայրկյաններից առաջնագծում էր։ Նրա ներվստահված ռազմաճակատի ամենածանր ուղղության ջրականի պաշտպանությունը։ Հրամանատարը աննահանջ պայքար է մղել մինչև կյանքի վերջին պահը կռվել իր զինվորների կողքին, նրանց հետ ու նրանց առջևից մարտի գնացել։ Պատերազմի ամենահիշարժան դրվագն է, պատերազմի ձայնն է։ Գիտեի, որ շտապետասին գտնվում է լրիվ աչտեղում, մեկե, բայց ձենը գալիս է լրիվ ձախտեղից։ Մեկե կապ է տալի, իմանում է, որ ինքն դեղից արդեն սաղ դիրքերը ֆռլով, չգիտեմ, սենց հասել է այնտեղ։ Հետ գալուց մեքենայի մեջ, ասենք, զոհ էր լինում, վիրավոր էր բերում։
Զորամասի շտաբի պետի հրամանն է հակառակորդի հարձակումը կասեցնելու, գրոհայիններին ոչնչացնելու։ Ստերինը, որը եկել է սաղ կանգնած է, սաղ թող է փախել են, տանգերը բանը, լրիվ խփած է, թող է փախել են ընդեղից։ Իր այդ բանի մարդությունը, իր ոգին մեզ ուժ է տալու, ու այդ օրերին դու տայնում ես իրական, ուրեմն որակը մարդու, ինքը ամենաբարձր որակների մարդ է, ինքը ամենաարագ կողմնորոշվող մարդկանցից մեկն է։ Եվ այս ամենը հակառակորդի թիրախային հրետակոծության պայմաններում հրամանատարական կետը Սմերչի ուղիղ կրակի տակ էր։ Այդ ընթացքում խուճապ երևի մի րոպե չէ, ինքը չէր թողում խուճապ, ծիծաղով ասում է, տես սկսավ, այ որ ասում է, այ ես է, հիմա պետի անենք, մենք ու մենք պետի անենք, ու մենք անում ենք։ 101 Այս ամբողջ մղձավանջում փոխգնդապետ Հակոբյանի հայացքը մեկ ուղղությամբ էր ուղիղ առաջնագից։ Լալայլագից աջ, ասֆալտի ցախ կոմը կուտակում կանդը։ Պատերազմի առաջին շաբաթը հրամանատարական կետում և փոխգնդապետի կողքին Զորամասին հաշվապահն էր, որը նույնպես համակարգում էր մարտական գործողությունները։ Իմ համար մեծ պատիվ է, որ ես հենց այդ ժամանակ իր կողքն էի ու ինքը ինձ վստահում էր այդ ամեն ինչը, ինձ, մեր մնացած ընկերներին, ովքեր որ այնտեղ էինք ու մենք իրան ուժ էինք ստանում ու կարող էինք այդ ուժը փոխանցեինք մնացածին։ Կներկայանաք Զորամասի շտաբպետ փոխգնդապետ Հակոբյան։ Արթուր։ Նարինջ մեկում, ինչպես կոչվում էր հրամանատարական այս կառույցը, նաև մենք էինք գտնվում։ Զինուժի աչքերն են տեսել, արձանագրել Հակոբյանի սխրանքն ու նվիրումը։ Մի նախադասեմ, ոնց է իրականացվում մարտական գործողությունը։ Մարտական գործողությունները իրականացնում համաձայն ստեղծված պլանի ու կատարվում այնպես, ոնց որ կարգնա։ Զրույցն ընդհատվեց, երբ փոխգնդապետը առաջնագից շտապեց ծանրողության պաշտպանությունն անձամբ համակարգելու, անձամբ աջակցելու իր զինվորներին, անձամբ կռվելու։ Մենք միշտ ռիսկային բաներից սիրահար ենք, ամեն ինչից ռիսկով բանում ու ամեն տեղ ուզում ենք, որ մենք միշտ առաջին լինենք։ Ընտանիքը կողքին չէր, բայց լիարժեք պատկերացնում էր, շտաբի պետ Հակոբյանը կառավարման կետում մնացողը չէր, պիտի տեղում լիներ մարտական գործողությունների ամենաբարդ թևում։ Արտուրի հետ միասին մասնակցել ենք հակադիվերսիոն գործողությունների, միշտ Արտուրը աշխատում էր առաջինը լիներ, ձգտում էր ամեն ինչում դիմացից գնար։ Պատերազմի առաջին շաբաթն այդպիսի դրվագներ էլի են եղել, հասցրել էր և կռիվ կառավարել և կռվել, և այդ բարդ օրերին կապն ընտանիքի հետ խիստ կարճատև էր։ Պատերազմի ժամանակ մենք ամեն օր մեր խոսակցությունը տևել է մի քանի վարդյան, հենց զանգում էր, ձենը լսում էր, լավ։ Վերջին զրույցը հոկտեմբերի 4-ին էր, հրամանատարը զանգեց ու շատ չանցած եզրափակեց, ուղիղ կեսգիշերին հաջորդ զանգներ, այս անգամ կրցեր Դավիթին։ Արթուր Հակոբյանը զոհվեց հոկտեմբերի 5-ի առավոտյան, ժամը 11-ի սահմանում, հարազատ Զորամասի մատույցներում, հակառակորդի դիվերսիոն խմբերին չեզոքացնելու ընթացքում։ Որպես զինվորական, նաև որպես հենց սպորտսմեն, հմշամարտիկ զինվորական, այդ պատասխանատվությունը չափից շատ էր։ Փոխգնդապետ Արթուր Հակոբյանը Գառնիից էր գյուղի, հետո Երևանի, հետո արդեն Հայաստանի չեմպիոնը։ Ազատ ոչի հմշամարտում Արթուրը դպրոցական տարիներից հասցրել էր մեծ նվաճումների հասնել, չեմպիոնական գավաթների արժանանալ։ Մազմերի ընթացքում չէր բավարարում միայն օրված իրան առաջադրված առաջադրանքներով, միշտ ինքը փորձում էր անել ավելի շատ։ Ու այդ լրացուցիչ մարզումներն էլ պատանում դարձրին լավագույնն ու հասցրին միջազգային հարթակներ։ Դարձավ Հայաստանի Հանրապետության չեմպիոն, ինչպես նաև առաջնության Հայաստանի Հանրապետության մրցանակակիր, մասնակցեց միջազգային մրցաշարերի։ Մրցակցորդի ընկերները միաձայն են խոսում Արթուրի մարզական առավելության մասին, նրա հաղթաթուղթ նարագություններ։ Եթե ասեն գոտեմարտը տևում էր 5 րոպե, չէ, ինքը այդ անում էր 9 վայրկյանում։ Եվ անընկճելի կամքը, Արթուրը կարող էր ամենածանր վնասվածք ստանալով շարունակել պայքարը ու ամենակարևորը, երբեք չհանձնվել։ Թեև ջարդած
ինքը մրցում է կպել, բայց մենք չգիտեինք ոչ մեկս։ Կոտե մարտից դուրս եկավ, ճիշտ է երկրորդ տեղ ընկավ, դուրս է եկել, բերել ենք հիվանդանոց, նոր իմացել ենք, որ թևը ջարդած է եղել։ Փոխգնդապետ Հակոբյանը կարող էր աշխարհի առաջատար մարզիկ լինել, սակայն ընտրեց հայրենիքի պաշտպանի մասնագիտությունը, ընդ որում ամենաբարձ զորատեսակը՝ հատուկ նշանակության։ 2001 թվականին ընդունվել ենք իրար հետ Ռիազանի օդերդեսանտային ինստիտուտը։ 5 հոգի ենք կուրսում, Արտուրը լրիվ քաղաքացիական կյանքից էր, սպորտսմեն էր, ի տարբերություն են մյուսներից։ Քաղաքացիականից անցումը զինվորականի չափազանց արագ ստացվեց, կրկին սպորտն օգնեց։ Միշտ զբաղվում էր, ճիշտ է, այնտեղ շամարտ չկար, հիմնականում զբաղվում էր սամբոյով էր զբաղվում։ Ընկերներով բարձր առաջադիմությամբ ավարտեցին Ռիազանի օդադեսանտային հրամանատարական ինստիտուտը, վերադարձան Հայաստան ու անցան ծառայության։ Հակոբյանը դարձավ իր ստորաբաժանման խստապահանջ եւ օրինակելի հրամանատարը։ Չէր թողում, որ իր ենթակային պատժեն, ասում էր՝ դուք ինձ ճիշտ ասեք, գործուն եք էլի, սա հարցերը մենակ ես ճիշտ իմանամ, եթե պատժելու է, ես կպատժեմ։ Իսկ կայացման երևի կարելի ասել գաղտնիկներից մեկն էր, որ միշտ հարգանքով էր մոտենում իր թե ենթականներին, թե վերադասներին։ Զինվորները գիտեին, թերանալ Հակոբյանի ենթակայությամբ արգելվում է, չմարզվել, չպատրաստվել, չկոպվել նույնպես։ Եվ լավագույնն էին, ու կարճ ժամանակում դառնում էին Արթուրի կրտսեր ընկերն ու զինակիցը։ Զինվորներից ինչքան զինվորներ ունի, որի համար որ եղել ենք քավոր։ Այն զինվորը, որ ասենք զինվորն ու կամանդիր միշտ պետք է դիստանցիա ունենան, չէ՞ իրենց, բայց իրանց մոտ եղել է լրիվ վլատքի, կա մարդկային ծառայություն, ծառայություն, ընկերություն, ընկերություն։ Փոխգնդապետ Հակոբյանը պատերազմից հետո ամիսներ շարունակ անհետ կորած էր, ավելի ուշ մարմինը գտնվեց ու ուղիղ 40 օր առաջ հանձնվեց հայրենի հողին։ Հայաստանի և Արցախի մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի ասպետը Գառնիի զինվորական պանթեոնի եռագույն դրոշի ներքո է հանգչում։ Դավիթ Դավթյան, Արշակ Խաչատուրյան, Նացական Եփրիկյան, Զինուշ։ Եթերում Զինուշն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ դիտույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։